Պատերազմն այնքան է ցավեցրել, որ խամրեցրել է իրական զգացմունքները, բթացրել իրական հույզերը, ճեղքելով աղմուկն ու անտարբերությունը, աթիվին զուսպ ու հայեցի խոսելու է պատերազմը վերապրածների, պատերազմից չվերադարձածների և հավերժական պատերազմում գտնվողների մասին։ Պատմություններ պատմված առաջին դեմքով, պատմություններ սիրո, պատմություններ հայրենիքի, կյանքի ու վերածննդի մասին։ Հրաչ Մուրադյանի նոր մեծ նախագիծը, որը չի գալիս պայթեցնելու, չի գալիս ապշեցնելու, որը գալիս է ապրեցնելու համար, բաց սրտով, այսօր, ժամը 20-ին։